Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջույն Ամերիկայում բնակվող հայեր։ Այն ինֆորմացիան, որով ուզում եմ կիսվել ձեզ հետ, հատկապես նահանգներում բնակվող մեր հայրենակիցներին կհետաքրքրի, որովհետև սեպտեմբերի 27-ին հենց ձեզ մոտ շատ կինոթատրոնների էկրաններ կբարձրանա մի նոր ֆիլմ, որը կոչվում է Թենի, որի հեղինակն է մեր հայրենակից Վահիկ Փիրամզեյը։ Վահիկը հանդիսանում է այս ֆիլմի պրոդյուսերը, ռեժիսորը, սցենարիստը և գլխավոր դերակատարը։ Հիմա հասկացաք, ինչ տիտանական աշխատանք է արել Վահիկը, որպեսզի մենք ունենանք ամերիկյան մոտիվներով և հայկական հոգեվիճակներով ֆիլմ։ Սիրելի հետևորդներ, սիրելի հայրենակիցներ, ձեռք բերեք տոմսեր, սեպտեմբերի 27-ին մասնակցեք Թենի ֆիլմի պրեմիերային։ Ես կոմենտներում կսպասեմ ձեր արձագանքներին, բնականաբար սեպտեմբերի 27-ից հետո ես ինքս ցավոք սրտի չեմ դիտի, կդիտեմ ավելի ուշ, և ներքևի հատվածում նաև